Կարծում եմ ակնհայտ է, որ բոլորս էլ գիտակցում ենք, որ ընդհանրապես թե մեր պետությունների, ընդհանրապես աշխարհի կամ մարդկության զարգացման յուրաքանչյուր փուլի երաշխիքը երեխաներն են։ Նրանց ֆիզիկական և հոգեկան առողջության զարգացման, նրանց իրավունքների իրացման, կայուն և երկարաժամկետ պայմանների ստեղծումը և անհրաժեշտ երաշխիքների զարգացումը։ Այս առումով ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ՄԱԿ-ի մանկական հիմնադրամին, որը միավորում է բոլոր նրանց, ովքեր դերակատարություն ունեն երեխաների իրավունքների պաշտպանության գործում։ Ինչ վերաբերում է արդարադատության նախարարությանը, ապա ես կարող եմ ասել, որ նախարարությունը իրապես կարևոր առաքելություն է ստանձնել այս գործում և հաշվի առնելով նաև Եվրոպական Միության հետ մեր կայուն գործունեության փորձը, հավաստիացնում եմ, որ միջոցառումը ուղղակիորեն բխում է նաև մեր միասնական նպատակներից։ Արդարադատության ոլորտում առկա խնդիրներ, մարդու իրավունքների ոլորտում առկա խնդիրներ և բնականաբար դրանք ցույց են տալիս, որ դրանք ուղղված են հենց երեխայի իրավունքների ապահովմանն ու պաշտպանությանը և երեխաների համար մատչելի արդարադատության համակարգի ստեղծմանը։ Մենք վերջին տարվա ընթացքում կառավարության որոշմամբ մի քանի հիմնական իրավական ակտեր ընդունեցինք սոցիալական աջակցության մասին օրենքից բխող, որոնցից կարևորագույնը կուզեի նշել միջգերատեսչական համագործակցության կանոնակարգի մասին։ Այս կանոնակարգը, որը կառավարության որոշմամբ հաստատվեց, ենթադրում է երեխաների իրավունքների մասնավորապես պաշտպանության ոլորտում համագործակցություն ոչ միայն սոցիալական պաշտպանության, այսինքն ոչ միայն խնդիրների լուծումը սոցիալական պաշտպանության ոլորտում, այլ բնականաբար խնդիրները բազմաբնույթ են, վերաբերում են կրթական համակարգին, առողջապահական համակարգին, արդարադատության համակարգին, իրավապահ համակարգին, տեղական ինքնակառավարման մարմիններին և բնականաբար, երբ մենք խոսում ենք որևէ երեխայի իրավունքների պաշտպանության մասին կամ ընդհանրապես ընտանիքներին աջակցության մասին, պիտի նախ և առաջ նկատի ունենանք, որ պիտի առաջին հերթին իրականացվի կարիքի բազմակողմանի գնահատում։ Չէ՞ որ մենք առաջին հերթին մեր աշխատանքով ցանկանում ենք լուծել խնդիրը ոչ թե հետևանքների վերացման առումով, այլ կանխարգելման։ Սա իսկապես ես շատ եմ կարևորում, քանի որ նաև մեր քաղաքականության շրջանակներում կառավարության երեխաների խնամքի կենտրոնները նախատեսում ենք վերափոխել ընտանիքների և երեխաների աջակցության, պաշտպանության, զարգացման կենտրոնների։ Սա արմատապես փոխում է քաղաքականությունը։ Սա նշանակում է, որ ոչ թե մենք պիտի ունենանք հաստատություններում արդեն հայտնված երեխաներ և սկսենք զբաղվել նրանց խնամքով, իհարկե դա բացառել չի կարելի և բնականաբար կարիքի գնահատման շրջանակներում կան և լինելու են դեպքեր, որ մենք ունենալու ենք հաստատություններում երեխաներ նրանց խնամքի ապահովում։ Բայց ամենակարևորը, որ մեր այս քաղաքականության հիմքում դրված մոտեցումները ենթադրում են առաջին հերթին նաև պետական կենտրոնների կողմից, ինչպես մեր գործընկեր հասարակական կազմակերպությունները, նաև միջազգային կազմակերպությունները այս ամբողջ ընթացքում իրականացրել են իրենց աշխատանքները, ընտանիքների կարողությունների զրացում, ընտանիքների ամրապնդում, կայուն ընտանիքների ձևավորման համար նախադրյալների ստեղծում։ ՄԱԿ-ի ուղենիշներից, կարևորագույններից մեկն այն է, որ երեխան միայն աղքատության պատճառով չպետք է հայտնվի խնամքի հաստատությունում։ Եվրոպական միության տեսանկյունից Հայաստանում երեխաների իրավունքները չափազանց կարևոր են և այստեղ շատ գործ կա անելու։ Եվ մենք նպատակ ունենք օգնել կառավարությանը, հասարակական հաստատություններին, քաղաքացիական հասարակությանը երեխաների պաշտպանության ոլորտում առաջընթաց ունենալու համար։ Այս գործիքակազմը պարզ հասարակ բաների մասին է, ինչպես երեխաներին ապահովել անհրաժեշտ բժշկական օգնությամբ, ինչպես նրանց պաշտպանել քաղցից, ինչպես ապահովել որակյալ սննդով, ինչպես նվազեցնել բռնությունը ընտանիքում և տանը, ինչպես երեխաներին պաշտպանել սեռական շահագործումից, ինչպես նրանց պատրաստել կյանք մտնելուն, ինչպես նրանց համար որակյալ կրթություն ապահովել, ինչպես նպաստել նրանց մոտ ստեղծագործական մտածողության զարգացմանը, ինչպես օգնել նրանց գտնել, բացահայտել և հետամուտ լինել իրենց ձգտումներին, ինչպես նրանց առաջարկել հնարավորությունների այն բազմազանությունը, որոնց նրանք արժանի են։
how to offer them the multitude of opportunities that they deserve.